Վրաստանին եւ նրա հետ եւս որոշակի սահմանային ճշգրտման տեղեր կան, հա, սահմանին։ Այսքան սահմանազատման եւ սահմանագրման կարիք կա Վրաստանի հետ։ Դուք տեղեկ եք այդ հատվածներից, որ հատվածն է մերը, որ հատվածն է իրենց, արդյոք նպատակա սահմանագրման։ Եթե ձեզ հետաքրումա, կարան գնանք տեղում, ես ձեզ ցույց տամ, որնա մերը, որնա իրանց։ Դուք այցելել եք օրնակ այդ սահմանային հատվածներ։ Մեր մարզ, լորու մարզի, այո, բազմից Չիլիզայից միջև Կառավարությունը մտադրություն ունի Ադրբեջանից ու Թուրքիայից բացի նաև Վրաստանի հետ համագործակցման աշխատանքները իրականացնել։ Կառավարությունը հարցեք, ինչի՞ եք ասում։ Եթե կառավարության հետ կապ ունեցող ուրիշ առաջնություն ունեցող պարտքն է։ Ես կառավարության նիստին եմ մասնակցում։ Եվ Սարա մեջում ինչ է կատարվել, որովհետև համայնքի ղեկավարի ամուսինն է ծեծի ենթարկվել, շոշափում է Սպիտակի քաղաքապետի որդու անունը, որ ինքն է այդ միջադեպում խառնված, ինչ կարելի է ասել։ Ես դրա մասին խոսել եմ, եւս մեկ անգամ կգնեմ, այդ ինչի մասին դուք խոսում եք, դա մամուլում է գրված եղել, եթե չեմ սխալվում, հիմա այդ հարցը գտնում է իրավապանների դաշտում եւ իրավապանները զբաղվում բազմակողմանի ուսումնասիրի։ Մեկ հարցի, համայնքի ղեկավարը ասել է միջև վերջ գնալու են։ Համայնքի ղեկավարը ու մամուսնուն ծեծի են ենթարկել։ Համայնքի ղեկավարը, վարչական շրջանի ղեկավարը, շփոթ ենք էլի։ Այո, վարչական շրջանի ղեկավարը հաստատել է, որ ծեծի է իր ամուսինի ենթարկել եւ ասել է, որ միջև վերջ են գնալու։ Եթե վարչական շրջանի ղեկավարը հաստատել է, որ ծեծի են ենթարկել իր ամուսնուն եւ միջև վերջ ուզում են գնալ, թող գնա, ոչ մեկ իրանց չի արգելել։ Թող գնան, դա համար ես ասում եմ, թող իրավապաններն են զբաղվում եւ թող զբաղվեն, մենք էլ կտեսնենք, մեղավորները կպատժվեն։ Իսկ ո՞նց են ներկայացուցիչները իրենց անպատժելի են համարում, նաեւ այսպես նախկինում ասում էին մարզերում բդեշկներ կան եւ այլը, հիմա նորերն են արդեն, նոր բդեշկներ կան։ Չկա նման բան, եթե դուք եք գաք մարզը, մգնակ այցելեք մարզեր եւ մարգանց հետ խոսեք, կտեսնեք, որ նման այսպես հա ըմբռնում չկա քաղաքացին, որ հիմա մարզերում կամ բդեշներ, չգիտեմ, թիկնապաններ կամ ասենք ժողովրդի ինչ-որ
քաղաքապետի ցավախեմ կամ քաղաքապետի վարորդից կամ իրանց մերձավորներից մեկի նման բան գոյություն չունի։ Այդ դեպքում ինչպես է ստացվում, որ իշխանական ներկայացուցիչների նկատմամբ, եթե որևէ գործողություն է տեղի ունենում, դատական համակարգն արագ արձագանքում է, բայց այդ նույնը տեղի չի ունենում սովորական շարքային քաղաքացիների դեպքում։ Ասում եմ, ինչպես է ստացվում, որ եթե միջադեպ է տեղի ունենում իշխանական ներկայացուցիչների հետ, դատական համակարգն արագ արձագանքում է, բայց այդ նույնը օրինակ տեղի չի ունենում շարքային քաղաքացիների դեպքում։ Ես ձեզ հետ համաձայն եմ, չհամաձայն եմ, բոլորի համար էլ օրենքը հավասար է, կապ չունի իշխանության ներկայացուցիչը, իշխանության ներկայացուցիչի որդի է կամ ձեր ասած շարքային քաղաքացի է, օրենքը բոլորի համար էլ հավասար է։ Ես թույլ տվեք, չհամաձայնեմ դեպքում։